Այսօր Երեկոյան UEFA-ի Եվրոպայի լիգայի ի խմբում Պոլտավայի Վորսկլըն խաղում է Լոնդոնի Արսենալի հետ, որի կազմում հանդես է գալիս հայստանի հավակականի լիդեր Հենրիխ Մխիթարյանը, բայց որտեղ կհանդիպեն թիմերը։ Քերչի ներուսի միջադեպի հետևանքով ռուս-ուկրաինական առանցայնը լարված հարաբերությունների կտրուկ սրման արցնքում UEFA-ն վճռել է, խաղը Պոլտավայից տեղափոխել Կիև։ UEFA-ն այդպես է որոշել հաշվի առնելով Ուկրաինայում նախագահ Պետրո Պորոշենկոյի առաջարկով։ Ռազմական դրույցուն ընդունելու խորհրդարանի վճիրը Արսենալի մարզիչ Յունայ Էմերին ասել է, թե իր թիմի համար մեծ տարբերություն չկա Պոլտավայում խաղալ թե Կիևում։ Հանդիպման անսկասման վայրը փոխելու հանգամանքը սոսկ կազմակերպական բարդություն է, ավելացնում մարզական առումով եական նշանակություն ունի։ And the the most important change in is for the support because they need to to do it. Այդ փոփոխությունը երկրպագուների համար ունի նշանակություն։ Հիմա նրանք լրացուցիչ ջանքեր պետք է գործադրեն Պոլտավայի փոխարեն Կիև մեկնելու համար, որ հասնեն մարզադաշտ եւ սատարեն մեզ։ Մենք միայն մեկ բան ենք ուզում՝ խաղալ եւ հաղթել։ London-ը Արսենալն արդեն վաստակել է հաջորդ փուլ անցնելու իրավունք։ Ե խմբում զինագործները 4 հանդիպումներից 3-ում հաղտել են եւ մեկն ավարտել են ոչ-ոքի։ Մարզական մեքնաբաններին հետաքրքրել է նաեւ Հենրիխ Մխիթարյանի քարտիկը, քանի որ Հայազգի աստղը տարիներ շարունակ խաղացել է Ուկրաինայի լիգայում նամ ես ասացի որ մեր ակումբի համար նշանակություն չունի թե որտեղ ենք խաղալու կարծում եմ սա հավանաբար ամբարենը པ་ստեն նախ եւ առաջ ворսկլայի համար քանի որ նրանք պատրաստվում էին խաղալ սեփական դաշտում բայց փաստորեն կը խաղան կիևում հայազգի կիսապաշտպանը անգլիական 1 ակումբի մանչեսթեր յունայթեդի կազմում 2017 թվականին մեկ անգամ արդեն վաստակել է եվրոպայի լիգայի գավաթը